Արցախում Վիեննայում կայացած հանդիպումների շարքին հետևել են, բայց առանց անհիմն լավատեսության։ Ինչպես միշտ հետևում ենք այդ հանդիպումներին, իհարկե առանձնապես առայժմ հույս չունենալով որևէ առաջընթացի Արցախյան հիմնախնդրի լուծման համար։ Չափավոր լավատեսություն կար հակամարտ զորքերի շփման գծում իրավիճակի կայունացման մեխանիզմների հարցում, չիթակցնում Արզիկ Մխիթարյանը։ Քանի որ այս վերջին էտապի պայմանավորվածությունների հիմքում դրված էր սահմանագծում լարվածության իջեցումը, իհարկե մեր ցանկությունը և սպասումները այն էր, որ իրոք պետք է քայլեր կատարվեին այդ լարվածության իջեցման համար։ Այս առումով իհարկե հավանաբար կան ակնկալիքներ, հույս ունենք, որ այդ հանդիպումների արդյունքում կունենանք որոշակի պայմանավորվածություններ, թվում է, թե պահպանվում են, և հանդիպումները անկասկած անհրաժեշտություն են։ Մինչև արտգործնախարարների հանդիպումը դեկտեմբերի 6-ին առանձին հանդիպումներն էին համանախագահների հետ, Հայաստանի արտգործնախարարության պաշտոնական տեղեկատվության համաձայն հանդիպմանը, որին համանախագահների ամբողջական կազմի հետ նաև ՀՀԿ գործողնախագահի անձնական ներկայացուցիչն է մասնակցել, քննարկվել են Վիեննայում, Սանկտպետերբուրգում և Ժնևում տեղի ունեցած գագաթաժողովների ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման ուղղված քայլերը։ Կողմերը շարունակել են մտքերի փոխանակումը Ղարաբաղյան հիմնախնդրի բացառապես խաղաղ կարգավորման գործընթացի առաջմաղման համար բարենպաստ պայմանների ստեղծման շուրջ։ Դավիթ Բաբայանը սա գնահատում է որպես բախումներ հրահրող կողմին հիշեցում, որ միջազգային ուժային կենտրոնները այս փուլում առնվազն միակարծիք են և արկածախնդրությունը չեն հանդուրժի։ Հասկանալի է, որ նման հանդիպումների ժամանակ հիմնական շեշտը դրվում է խաղաղության և կայունության պահպանման վրա, ինչը շատ կարևոր է հատկապես հիմա, որովհետև մենք տեսնում ենք, որ նաև տարբեր տարածաշրջաններում իրավիճակը բավականին, այսպես ասած, ակտիվանում են ինչ-որ քաղաքական գործընթացներ, աշխարհաքաղաքական։ Ավելի մեծ էր հետաքրքրությունը նույն օրը ուշ երեկոյան կայացած Հայաստան և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման շուրջ։ Հանդիպումը սկսվել է Մինսկի խմբի համանախագահների և Անջեյ Կասպշիկի մասնակցությամբ և շարունակվել նախարարների առանձնազրույցի ձևաչափով։ Հայաստանի արտգործնախարարության տարածած տեղեկատվության համաձայն Նալբանդյան Մամեդյարով հանդիպման օրակարգում էին երկու երկրների ղեկավարների Վիեննայի, Սանկտպետերբուրգի և Ժնևի գագաթաժողովներին ձեռք բերված պայմանավորվածությունների իրագործման ուղիները։ Խոսքը բնականաբար առաջին հերթին շփման գծում իրավիճակը կայունացնելու մեխանիզմների ապահովման մասին է։ Կարծում եմ, որ այո, որովհետև մինչ այդ ոչ պակաս կարևոր հանդիպում է եղել նաև ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահների հետ, երկու նախարարներ հանդիպել են, այսինքն այստեղ նաև քննարկվել է և իհարկե միջազգային հանրությունն է իր տեսակետը հայտնել իրավիճակի և զարգացումների մասին, այնուհետև այդ հանդիպումը հաշվի առնելով վերը, այսպես արդեն մեր կողմից նշված փաստերը, բացի դրանից նաև այն, որ հայտարարությունները պաշտոնական, պաշտոնեն վկայում են նրա մասին, որ հիմնական շեշտը դրվել է խաղաղության և կայունության վրա, կարելի է համարել, որ այս հանդիպումը ևս կարևոր էր հենց այդ կայունության, խաղաղության հարաբերական առումով թեկուզ, բայց այնուամենայնիվ պահպանման համար։ Դավիթ Բաբայանն անկեղծանում է, գոնե այս փուլում ավելին չեր էլ ակնկալում։ Դրանից ավել ակնկալիք չկա, դա իրատեսական չէ։ Գիտեք, եթե հանդիպումներից առաջ Ադրբեջանի ղեկավարությունը, իդեմս նախագահի, այլ ինչ-որ պաշտոնյաների հայտարում է, որ հայերը եկվոր են, որ Ղարաբաղը միշտ եղել է Ադրբեջանի այսպես անբաժան մասը, նրա բնորանը, իրենք թույլ չեն տալու, որպեսի այսպես հայերը երկրորդ պետություն ստեղծեն, ավելին կատարվում է այսպես բաց ահաբեկչական հայտարարություններ, այս իրավիճակում ինչ ակնկալել Ադրբեջանից։ Բնական է, որ սա նաև լավ այսպես տեսնում են միջազգային տարբեր հարթակներում, և տվյալ դեպքում ամենակարևոր խնդիրը և միգուցե միակ իրատեսականը դա խաղաղության և կայունության պահպանումն է։ Հետաքրքիրն այն է, որ հերթական հանդիպման արդյունքներից դժգոհ չէ նաև Բաքուն, Ադրբեջանի արտգործնախարարը Հայաստանի պաշտոնակցի հետ քննարկումները որակել է դրական և կառուցողական։ Այս լավատեսությամբ էլ արտգործնախարարները պայմանավորվել են հաջորդ հանդիպման մասին, այն կկայանա 2018 թվականի տարեսկզբին։
Արցախյան թեմատիկայով Վիեննայում զարգացումները այսքանով չեն սահմանափակվել։ Դեկտեմբերի 7-ին Հայաստանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը Վիեննայում ելույթ ունեցավ ԵԱՀ մասնակից երկրների արտգործնախարարների 24-րդ խորհրդին, ինչպես եւ սպասվում էր ելույթի առանցքային հատվածներից մեկը Արցախին էր նվիրված։ Նախարար Նալբանդյանի բնորոշմամբ Ադրբեջանի մտադրությունները երևում են իր ծախսերից, Բաքուն միլիարդներ է վատնում աշխարհի մայրաքաղաքներում ազդեցություն գնելու համար, ինչը հերթական անգամ բացահայտվեց տխրահարճակ լվացքատան գործով։ Բաքուն մեծ գումարներ է ծախսում հարձակողական սպառազինության ձեռքբերման համար, սակայն որևէ ներդրում չի կատարում սեփական երկրի բնակչությանը խաղաղությանը նախապատրաստելու համար, ինչի մասին կոչերով շարունակաբար հանդես են գալիս համանախագահները, նշել է Հայաստանի արտգործնախարարը եւ հավելել. Ադրբեջանի անզիջողական եւ առավելապաշտական դիրքորոշումը լուրջ խոչընդոտ է դարձել խաղաղագործընթացի առաջմղման համար։ Հիմնախնդրի կարգավորման համանախագահների առաջարկները այն ուղինը, որը կարող է ճանապարհ հարթել ստատուս քվոյի փոփոխման համար։ Ադրբեջանը մերժում է այդ առաջարկները։ Ընդ որում դա միջնորդների համար էլ վաղուց արդեն գաղտնիք չէ։ ԵԱՀԿ նախարարական խորհրդի հանդիպման արդյունքում Միսկի խմբի համանախագահող երկրների պատվիրակությունների ղեկավարները Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, ԱՄՆ պետքարտուղար Ռեքս Թիլերսոնը եւ Ֆրանսիայի մշտական ներկայացուցիչ Վերոնիկ Ռոժե Լականը համատեղ հայտարարություն են ընդունել Արցախյան թեմատիկայով։ Համանախագահող երկրների պատվիրակությունների ղեկավարները շեշտել են, որ հակամարտության խաղաղ կարգավորման միջնորդության հարցում ունեն միասնական հանձնառություն։ Մենք վերահաստատում ենք մեր միասնական հանձնառությունն այս հակամարտության խաղաղ բանակցային կարգավորման հարցում, որպես տարածաշրջանի ժողովուրդներին իրապես հաշտեցնելու միակ ճանապարհ։ Մենք ողջունում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների միջև բարձր մակարդակի երկխոսության վերսկսումը հոկտեմբերի 16-ին Ժնևում, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո։ Մենք գոհունակություն ենք արտահայտում ակտիվացած բանակցությունների կապակցությամբ եւ կոչ ենք անում կողմերին կենտրոնացնել իրենց ջանքերը քաղաքական կարգավորման բովանդակային հարցերին փոխզիջումային լուծումներ տալու ուղղությամբ։ Հղումանելով շփման գծում լարվածության թուլացման հավելյալ միջոցներ ձեռք առնելու նախագահների հանձնառությանը, Բաքվին եւ Երևանին կոչ են քանում ընդունել ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչի գոյություն ունեցող գրասենյակի ընդլայնումը։ 2016-ին Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի գագաթնաժողովների ժամանակ ընդունված մյուս որոշումները եւս պետք է իրականացվեն։ Վիեննայում հնչած համանախագահների հայտարարությունը շարունակությունն էր վերջի ամիսների ընթացքում այն դիվանագիտական ձեռքբերումների, որ ունի Հայաստանի Հանրապետությունը ներկայացնելով այս Արցախի Հանրապետության, ինչը որովհետեւ կարևոր 3 ամրագրում տեղ են գտնում այս վերջին ամիսների ընթացքում ընդունված բոլոր փաստաթղթերում, լինի դա Եվրոպական խորհրդարանի համապատասխան զեկույց արևելյան գործընկերության հետ կապված, ԵԺԿ քաղաքական գագաթաժողովը Արցախի խնդրին դրված ձևակերպումներով, թե ՀԱՊԿ ղեկավարների հայտարարությունը, թե վերջինը Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, ինչու՞ն է առանձնահատկությունը։ 3 կարևոր սկզբում, 3 կարևոր խնդիր, որ մենք պարտադիր ենք համարում այս ձևաչափերում որպես հայկական կողմերի կողմից հետապնդվող նպատակներ. խաղաղ կարգավորում, Միսկի խմբի համանախագահների ջանքեր եւ ինքնորոշման իրավունքի ճանաչում որպես կարգավորման սկզբունքներից մեկը։ Այս 3 կարևոր ձեռքբերումները դիվանագիտական առումով պետք է միշտ ուշադիր լինենք, աչալուր լինենք, որպեսզի նման փաստաթղթերում լինեն, եւ Մինսկի խմբի համանախագահների վերջին հայտարարությունը գալիս է եզրափակելու այն վերջին ամիսների այս տարվա ընթացքում եղած քաղաքական ջանքեր արտաքին ոլորտում, որոնց նպատակն էր վերջ դնել ադրբեջանական ապակառուցողական կեցվածքին միջազգային ատյաներում։ Սա ոչ այլ ինչ է, եթե ոչ արկա իրողությունների արձանագրում։ Արկա իրողությունների արձանագրման մեկ օրինակ եւս գրանցվեց անցնող շաբաթվա ընթացքում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հաստատեց որոշումը դեսպանատունը Երուսաղեմ տեղափոխելու մասին, փաստացի գործնական քայլ Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու ուղղությամբ։ Կրոնական առումով բնական է, չեմ կարծում, որ կլինի ինչ-որ լուրջ միջամտություն, ասենք հայ արաքելական եկեղեցու կամ այլ ինչ-որ եկեղեցիների եւ մահմեդական, ինչպես ուղությունների Իսրայելի պետության միջև այդ հնարինս արվելու է ամեն ինչ, որպեսզի էլ ավելի չի սրվի իրավիճակը։ Սա միանշանակ է։ Մյուս կողմից դա նաև հնարավորություն է տալու, չնայած նոր այսպես մարտահրավերներ լինել նաև հայ համայնքի համար, հաշվի առնելով հայ համայնքի այսպես քաղաքական այսպես նախասիրությունները տվյալ դեպքում,
բայց մյուս կողմից էլ մեր դերակատարությունը էլ ավելի կբարձրանա որպես զսպիչ մի ուժ, որը այսպես երկու այսպես հակամարտող կողմերի միջև կարող է դառնալ յուրովի մի կամուր։ Սա դեռ հարցի մի կողմն է, մի կողմ թողնենք այն, որ Թրամփի որոշումը միանշանակ չընդունվեց անգամ Միացյալ Նահանգներում և որ միջազգային հեղինակավոր կազմակերպությունները իրենց անհամաձայնությունը հայտնեցին այդ փաստին։ Թրամփը ընդդիմախոսներին հակադարձեց կարճ. Սա առկա իրողությունների արձանագրում էր։ Այլ կերպ ասած, ստատուս քվոն ամրապնդվելով որպես անշրջելի իրողություն, համապատասխան պայմաններում կարող է ճանաչվել միջազգային ուժային կենտրոնների կողմից Արցախի պարագայում ստատուս քվոն արդեն ավելի քան 25 տարի պահպանվում է և առկա զարգացումների հաշվարկով դեռ կշարունակի պահպանվել։ Նորեր Հովսեփյան, Տիգրան Սարգսյան, Աշոտ Գասպարյան, Օրգիրակի։